Տեսեք, ստիպված եմ կրկնվելու, բայց նախ պարոն Թաթվանի մասով ասեմ, պարոն Թաթյանը վերջում եկավ, մեջտեղի մասում եկավ, երբ որ արդեն շատ ջրեր էին հոսել, մի քանի անգամ Սրբազանը փորձել էր գնալ, պարոն Թաթյանը չի ազդել, Միքայել Սրբազանի վրա չէր կարող ազդել, այսպես ասեմ։ Ավելին, մենք էլ չէինք կարող ազդել։ Մենք մեր կարծիքն ենք ասել։ Ես չեմ կարծում որևիցե փաստաբան, որ այդ բան իր վստահորդ այդ հարաբերությունը ունեք խորտ, ասի եկել են քեզ ձերբակալեն, նայեք, ոստիկանները այդ հատվածում են, ԱԱՑ-ն այդ հատվածում է, զինված եկել են։ Ու ասում է պետք է կատարեն քննիչի որոշումը։ Պարոն Արոնյանը նշեց, այստեղ իր կամային ակտի հարց չկար։ Մենք ունենք երկու տարբերակ, կամ դա անելու են բռնի ծեծելով ջարդելով, կամ անելու են ոչ այդպես։ Իմ անձնական կարծիքով եղավ ամենալավ տարբերակը չայրած փոքրագույնը եղավ։ Որովհետև Սրբազանը մինչև քննիչի սենյակ հասավ առանց որևէ ձեռնաշղթա, առանց նվաստացման, իր կամքով, հենց նույնիսկ երված ինքը իր կամքով գնաց այդտեղ։ Մյուս տարբերակը, հարգելներս, լինելու էր բռնի ուժով։ Երրորդ տարբերակ չէր կարող լինել։ Ես վստահեցնում եմ, ուրիշ տարբերակ չկար եւ ոչ ես եմ դա տեսել, ոչ Սրբազանը, բայց միևնույն է որոշում կայացնող եղել է Սրբազանը։ Իսկ մի բան էլ ասեմ, էլի, երբ որ նման բաներ եք ասում, որ են ազդել, դուք Սրբազանին չեք ճանաչում։ Սրբազանին ավելին ասեմ, ես Սրբազանի, երբ որ դուրս էր գալիս ձեր մոտ լրագրողի մոտ խոսելու, խնդրել եմ, ասեմ, խնդրում եմ այդ գործից չխոսեք։ Դուրս եկավ, էլի Սրբազանը խոսում էր, ես ստիպված իր ձեռքը ծեխում ասում եմ Սրբազան։ Ասում եք հարցեր են տալու, մի խոսեք, ձեր դեմ են օգտագործելու։ Սրբազանին չեք կարող ասել, մի բան անի կամ չանի, թե նա չուզեցավ դա անի։ Իր վրա որևէ մեկը չի կարող ազդել։ Ես ուզում ով Սրբազանին ճանաչում է, գիտի, ինքը իր ոնց որ կամային հատկանիշներով մարդ է եւ ինքը ինչ ուզում, ասում է, ինչ ուզում անում է։ Իր վրա որևէ մեկը չի կարող ազդել։ Դա ուզում եմ հստակ իմանալ։ Ասում։ Չգիտեմ ինչ ասում։ Վերադարձեք մի քանի տարի առաջ, երբ որ դրա 0.1%-ը տեղի ունենա, կլսենք Մակրոնի չլա։ Կներկայանաք։ Տեսեք, ակնհայտ է Նիկոլ Փաշինյանը իր նպատակին ուզում է հասնել։ Եթե տեսնում եք, նա նույնիսկ չի խորշում, Սուրբ Գիրքն է ուսումնասիրում, առավոտյան սաղմոսից խոսք է բերում ու իր գրառումներն է անում, նաև ոչ կոռեկտ։ Այսինքն, այս ամենը խոսում է, որ նա իրոք տրամադրված է Մայր Աթոռին վնասելու։ Թե պատճառը ինչն է, կարծում եմ բոլորդ էլ գիտեք։ Այսօր Մայր Աթոռ, Հայաստանից առաքելական Սուրբ եկեղեցին, բացի նրանից, որ մեր կրոնական պահանջմունքների կենտրոնն է, նա նաև ազգային ինստիտուտ է։ Մենք այսօր որ գրում ենք հայերեն լեզվով, դա էլի մեր եկեղեցու շնորհքն է։ Այսինքն ազգային ինստիտուտը այսօր ում է խանգարում, եկեք պարզ խոսենք հասկանանք։ Մեր թշնամի պետություններին։ Որտեվ այդ ինստիտուտը կոնկրետ այդ ինստիտուտն է պահում մեզ որպես հայ։ Պահել է եւ պահում է։ Հիմա նայեք, այդ ինստիտուտի նկատմամբ հարձակումները կարծես հաջորդեցին նույն Վեհապար Հայրապետի Շվեյցարիայում տեղի ունեցած ժողովին, որտեղ Արցախի հարցով էր խոսվում։ Հիմա ուզում եմ ասեմ, այս դեպքում հստակ Նիկոլ Փաշինյանի նման քայլերը, որը ինքն էլ է լավ հասկանում, որ եկեղեցու նկատմամբ այս արշավները ի վերջո իր վարկանիշն են գցելու, բայց նա չի խորշում այդ բարդույթից գնում է առաջ։ Այսինքն այս իմաստով ես վստահ եմ, որ ինքը ամեն ինչի ընդունակ է, ամեն ինչի, որպեսզի եկեղեցուն ջարդի։ Հիմա նայեք, մենք օրինակ չենք բացառում, որ հաջորդիվ էլի նմանատիպ դեպքեր են լինելու։ Էլի են փորձելու եպիսկոպոսների ձերբակալել, ընդհանուր փորձելու են կաթողիկոսի նկատմամբ ինչ-որ պրոցեսներ անել։
Հիմա պատկերացրեք, եկեք մի հատ գանք այն էմոցիոնալ ֆոնի տակ, պատկերացնենք Միքայել Սրբազանը չէր գնում։ Ինչ էր տեղի ունենալու։ Մի կողմից մարդը, որի ձեռքը հեռակառավարման վահանակն է, պուլտն է, որը սեղմում է այդ կոճակն եւ մենք ինքներս ենք տեսել այդ կոճակներին ոնց ենք սեղմում։ Այս մյուս կողմում հոգեվորականներն եւ մեր ժողովուրդն է։ Ու գալու է մի պահ, որ դառնալու էր Արյան Թաթերաբեմ, հենց Մայր Աթոռը, որը ամենամեծ կարծում սարսափելի բանը կլիներ, եթե դա դառնար հենց այդպես։ Գիտեք ինչ, կարող է որոշ քաղաքական ուժերի համար այդ տերմինն, այդ օտարածին տրիգեր էր դա լինելու, որ այո, միգուցե այդպես պետք է կայծը լինի, որ process-ներ անեն եւ այլն, կարող է նման քաղաքական հաշվարկներ կան, որ չստացվեց, հիմա մի քիչ նաեւ այս հարցերն այլ կերպ են նայում, բայց հարգելներս, ցանկացած նույնիսկ արդարացված նման քայլի դեպքում միևնույն է, Մայր Աթոռում դա անելը ամենամեծ սխալ որոշն է, որ կարող է լինել նման որոշում։ Մայր Աթոռը չի կարելի դարձնել նման Թաթերաբեմ։ Ուղղակի չի կարելի այդ սուրբ պատերի ներսում նման բան փորձել անել։ Այս ինչու էլ որ եղավ, սա էլ աննախադեպ էր եւ մենք էլ այս երևույթը պետք է մարսենք, որ նման զինված այդ քանակի անձինք մտան Մայր Աթոռ եւ կարծես սպրծեցին իրենց հենց այդ մասնակցությամբ։ Բայց այսպես ասեմ, ես ինքս անձամբ իմ անունից կարող եմ ասել, ես վստահ եմ, որ իրենք ամեն միջոց ձեռնարկել են եւ ավելին։ Իրենք դրա իրավական, ձևական այդ իրավական կողմը ունեն։ Ավելին, երբ որ իրանք մեկ անգամ նահանջեցին քրեական գործ հարուցեցին խոչընդոտելու հետ կապված, իրենց ուղիղ մտադրությունը պարզ եղավ։ Այսինքն իրենք հաջորդիվ գալու էին ավելի մեծ ուժերով, գալու են ու փորձելու են կոնկրետ գործողություններ իրականացնել։ Հիմա դրանից հետո, հիմա պատկերացնենք մենք ունենանք բռնություն ենթարկված մարդիկ, արյուն, մենք չգիտենք այդ հատվածում գիտեք ինչ կա, երբ որ մարդը պաշտպանում է ինչ-որ մի քաղաքական գործընթացի մեջ մտնելով եւ մարդը երբ որ պաշտպանում է եկեղեցուն, մոտիվացիան լրիվ ուրիշ է։ Ես ինքս էլ կարող է զսպված լինեմ շատ հարցերում, բայց եկեղեցու պաշտպանության հարցում իմ զսպվածությունը կարող է կորի։ Եվ մենք չգիտենք ինչ կկատարվեր այդտեղ, եթե նման բախումներ լինեն։ Ու պատկերացեք, մենք այսօր կարող է մի հատ ուրիշ իրավիճակում արթնանենք, զոհված մարդիկ, ու հետո անունել դնեն, որ այդ ժամանակ ես ասեմ Միքայել Սրբազանի վրա են բոլորը գցելու։ Ասեն Միքայել Սրբազանը արկածախնդրության գնաց, այսքան մարդու արյուն հանեցին։ Եկեղեցու վրա են գցելու։ Այդ ժամանակ եկեղեցին թիրախ էր դառնալու։ Եվ այդ ժամանակ եթե հրամանտար կաթողիկոսին ձերբակալելու կամ մյուս սրբազաններին եւ էլ հոգեվորականների, գիտեք ինչ, այդ հասարակական պաշտպանությունը արդեն փոխվելու էր։ Բոլոր տեղերից ասելու են գնաց արկածախնդրության եկեղեցին։ Միքայել Սրբազանը քննիչի որոշում կար, վախենալու բան էր, մտավ թաքնվեց եկեղեցականների ետևում, հենց այդպես է գրում էին, թաքնվեց ու արհեստականորեն սարքեցին նման արունահեղություն։ Իսկ պետությունը պարտավոր էր քննիչի որոշումը կատարել, որովհետև այդ որոշմամբ մարդը ձերբակալված է։ Իր չէին խոսելու, որ այդ որոշումը ակնհայտ անհիմներ, այդ քրեական գործը ակնհայտ ուռճացված հորինված գործ էր, անտրամաբանական։ Դրա մասին չէին խոսելու։ Խոսելու էին սրա մասին։ Եվ հիմա Միքայել Սրբազանի հերատեսությունը եւ իր կամային հատկությունները հաշվի առնելով ինքը այդ որոշումը կայացրեց։ Եվ սա ուզում եմ մենք իմանանք եւ հարգենք։ Ինքն է որոշել։ Դուք եթե իրեն ճանաչեք, իրեն ճպտեք, տեսնեք, որ իր վրա չեն կարող ազդել։ Կաթողիկոսն էլ իր վրա չի կարող ազդել, այսպես ասեմ։ Ինքը եթե որոշել է, ինքը եթե համար ու պետք է ինքը խոսի, ինքը խոսում է։ Նայեք, ես ձեզ ոնց որ մի ներքին խոսակցություն ասի, ես խորհուրդ տվեցի, ասի խնդրում եմ լրագրողների մոտ հարցեր են տալու միևնույն այս թեմայից, դիտավորյալ թե հետաքրքրությունից ելնելով ասում կապ չունի, բայց Սրբազան խնդրում եմ չխոսեք, գնանք տեսնենք քննիչը ինչ է մեզ մեղադրում, հասկանանք ինչի մասին է խոսքը, կարող է ձեր բառը օգտագործեն ձեր դեմ, խնդրում եմ չխոսեք։ Բայց մտանք, եկանք ձեր մոտ, լրագրողներից չեմ հիշում, հարցվեց, ինքը ասես լավ եմ արել, ասել եմ, ել եմ ասում, որը օգտագործեցին հենց Սրբազանի դեմ։ Դատարանը արդեն այդ տեսանյութը ներկայացված էր։ Ասածս ինչ է, ինձ էլ չլսեց։ Չէ, խորհրդվեց, ասի, ուզում ասեմ, ինքը եթե որոշեր, որ մի բան սխալ է, ինքը կաներ իր ուզածով։ Դրա համար հանձնվել բառնելա սխալ, ինքը չի հանձնվել, հարգելիս, այնպես չի, որ ինքը նահատություն ունենը չհանձնվելու, հանձնվել է։ Ինքը չէր կարող չգնալ, իրեն հարկադրաբար էին տանելու կամ եղավ ամենաչարյած, ասեմ, փոքրագույնը, ինքը իր ոտքով հասավ մինչև քննիչի սենյակը։ Մի հատ էլ փորձեցին քննչական կոմիտեի դիմաց, եկան ասենց երկու կողմից, եթե նայեք, տեսանյութի մեջ են, եկան մտան ձեռքերը բռնեցին երկու կողմից, կանխեցին, հեռու գնացին։ Ես անկեղծած մտածում եմ շոու են անել, հենց այդտեղ բռնելու են, մի հատ փորձել են ինչ-որ մի բան անել, բայց լավ էր, ես ուրախ եմ, որ մեր ոստիկանների եւ ԱԱԾ որոշ աշխատողների միջև
թե շեշտադրում որոշ։ Դեռ այդ ներքին խիղճը մնացել է եւ դեռ այդ կարմիր գծերը չեն անցնում։ Բայց դուք հավատացեք, երբ որ տեղի անանում այդ գործընթացը, երկու մարդ, ոստիկան եւ քաղաքացի, երբ որ նույնիսկ ամենաբարձր դաստիարակչական ցենզուր ունեցող, երբ որ քաշուկի ժամանակ իրար հրմշտում են, այդ ժամանակ այդ կարմիր գծերը ջնջվում են։ Այդ ոստիկանի դեմքը այլայլվում է, ինքը մոռանում է, որ ինքը ոստիկանա պետք է զսպված լինի, դառնում է մի հատ տղայական, ասենք, բաներով, գաղափարներով բեկարվող անձ, այն գրագետ քաղաքացին, որին քաշքշում են եւ ցավացնում են, ինքն էլ է փոխվում, դեմքը ծամածեռում, սկսում է ուրիշ կերպ այլ։ Այդ շփման ժամանակ էլ չես կարող ակնկալել, որ մարդիկ բարձր իրավագիտակցություն ցուցաբերեն եւ զսպված կպահեն իրենց։ Կան ուրիշ հարցեր։ Չկան։ Ձեզ շատ շնորհակալություն եմ հայտնում եւ Սրբազանի անունից եմ ձեզ շնորհակալություն փոխանցում, ինքը շատ զգացված էր եւ լուսաբանումների համար եւ նաեւ մարդկանց աջակցության համար։ Շնորհակալություն։